Ողջույն ձեզ։ Հեռուստատի տողը հարցնում է, թե արդյոք ճիշտ է հետևյալ ձևակերպումը կամ մտածումը համաձայն, որի մենք ապրում ենք Աստծո պատվիրանների համաձայն, կատարում ենք բարի գործեր, որպեսզի Աստված էլ մեզ հավիտենական կյանքը պարգևի։ Այսինքն, ճիշտ է մտածել, որ սա վարձատրություն է մեր առաքինի ու բարի գործերի համար։ Իրականում միանշանակ այս մոտեցումը եւ այս կարծիքը ոչ մի կապ չունի քրիստոնեության հետ, որովհետեւ փրկությունը, հավիտենական կյանքը երբեք վարձատրություն չի։ Այն իմաստով, որ մենք ապրում ենք քրիստոնյայի կյանքով, ապրում ենք հավատացյալի կյանքով, հետևում ենք Աստծո պատվիրաններին, որպեսզի Աստված էլ մեզ տա փրկությունը, որովհետև փրկությունը երբեք մենք վաստակել չենք կարող, երբեք չենք կարող արձանագրել մեր կյանքի որևէ հանգրվանում, որ մենք այս պահին արժանի ենք, որ մեզ Աստված փրկություն պարգևի։ Հետևաբար փրկությունը Աստծո շնորհն է մեզ յուրաքանչյուրիս, եւ Աստված մեզ ոչ թե վարձատրում է, այլ իր առած սիրուց շնոր է անում մեզ։ Երբևէ մարդը չի կարող արձանագրել այս իրողությունը, որ ինքը արժանի է փրկության, որովհետև շատ պարս իրողություն կա մեր կյանքում։ Մարդը միշտ մեղանչական է եւ անընդհատ կարիք ունի փրկության ճանապարհով քայլելու եւ Աստծո ողորմությունը ստանալու եւ Աստծո ողորմությանը ակնկալելու։ Ավետարանում մի շատ կարևոր ու հետաքրքիր առակ կա, որ Քրիստոս մեզ պատմեց, եւ կարծում եմ այս առակի մեջ մենք կգտնենք մեր հարցի պատասխանը։ Այն կոչվում է այգու մշակների առակը, որ համաձայն որի, ինչպես որ Քրիստոս մեզ ներկայացնում է, մի մեծահարուստ մարդ դուրս է գալիս առավոտյան եւ հրապարակում տեսնում է մարդկանց, աշխատավորների, եւ նրանց պայմանավորվում, որ գնան այգում աշխատեն, օրվա վերջում մեկ արծաթ դահեկան կվճարի բոլորին։ Կեսօրին նույնպես այս մարդը, մեծահարուստը, դուրս է գալիս հրապարակ, տեսնում է պարապ մնացած էլի մշակների, եւ նրանց նույնպես ասում է. «Գնացեք իմ այգին աշխատեք եւ ինչ որ ձեր վարձն է կտամ»։ Երեկոյան ժամին նույնպես մեծահարուստը տեսնում է հրապարակում պարապ մնացած մշակների, նրանց էլ հորդորում է ասելով, որ գնացեք իմ այգին աշխատեք եւ ինչ որ ձեր վարձն է կտամ։ Եվ օրվա վերջում այգու տերը բոլոր աշխատավորներին, այս մշակներին հավասարապես վճարում է մեկ արծաթ դահեկան։ Եվ առավոտյան այն մշակները, ովքեր որ առավոտյան շուտ գնացին աշխատելու եւ ամբողջ օր աշխատեցին, տրտնջում են ասելով, որ մենք էլ ստացանք նույն վարձը, այնքան ինչքան որ կեսօրին կամ ավելի ուշ եկած այս մշակները։ Եվ Տերը նրանց պատասխանում է ասելով, որ ես ձեզ չեմ զրկել, մենք պայմանավորվել էինք, որ ձեր վարձը կլինի մեկ արծաթ դահեկան։ Հետևաբար ես իրավունք ունեմ իմ ունեցածը կիրառելու եւ ծախսելու այնպես, ինչպես որ ես ինքս եմ կամենում։ Նույն այս առակի օրինակը մեզ սովորեցնում է առաջին հերթին եւ ամենակարևորը, որ Աստված չի սիրում, որ մարդը պարապ է։ Եվ պարապությունից ավելի նվաստացուցիչ իրողություն մարդու կյանքում երբևէ դժվար է պատկերացնել, երբ որ մարդը ոչինչ չի անում, երբ որ մարդը չունի կյանքում նպատակ, չունի անելիքներ կամ գոնե չի տեսնում իր անելիքը եւ իր կյանքի իմաստն ու նպատակը։ Եւ մենք ցավոք սրտի շատ հաճախ մեր կյանքի իմաստն ենք փնտրում, որպեսզի հասկանանք, թե ինչ պիտի անենք։ Բայց իրականում շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ կյանքի իմաստը կամ այնինչ, որ մենք անում ենք, մեր գործողությունների, մեր քայլերի իմաստը բացահայտվում է այն ժամանակ, երբ որ մենք պարզապես այդ աշխատանքի կամ այդ իրողության պրոցեսի մեջ ենք։ Իմաստը բացահայտվում է այն ժամանակ, կամ իմաստը բացահայտվում է այն դեպքում, թե մենք ինչպես ենք վերաբերում այն գործողությանը, այն աշխատանքին, այն ծառայությանը, որի մեջ որ մենք կանք այդ պահին։ Հետևաբար սովորաբար ծույլ մարդիկ կամ պարապ մարդիկ մտածում են պարզապես իմաստը գտնեն, որպեսզի կարողանան ինչ որ բան անել կյանքում։ Բայց քրիստոնեությունը, քրիստոնեական արժեհամակարգը մեզ բոլորովին այլ ճանապարհ է ցույց տալիս։ Նախաձեռնող եղիր, արա ինչ որ բան, եւ այդ քո արարքի, քո նախաձեռնության իմաստը
կարժևորվի նրանից, կախված նրանից, թե դու ինչպես ես վերաբերում քո կյանքին և առհասարակ այն գործողություններին, որ դու այդ պահին անում ես։ Հիմա նույն այս առակի օրինակով և վարսկաները երկու մասի էին բաժանված։ Առաջին խումբը վարսկաների պարզապես սակարկեց. Գնամ կաշխատեմ և կստանամ 1 արծաթ դահեկան։ Երկրորդ խումբը մշակների չսակարկեցին, նրանք պատրաստ էին աշխատելու, պարզապես իրենց համար կարևոր էր աշխատելը և ոչ թե վարձը։ Եվ սա քրիստոնեության մեջ ամենակարևոր պայմաններից մեկն է։ Մենք չենք ապրում քրիստոնեայի կյանքը, չենք հետևում ինչ-որ կանոնների կամ օրենքների, որպիսի մենք հետո վարձատրվենք։ Որովհետև այս տեսանկյունից հոգևոր կյանքի տրամաբանության մեջ սովորաբար հարստանում է այն մարդը հոգևոր արժեքներով, հարստանում է այն մարդը, ով երբեք վարձի մասին չի մտածում։ Պարզապես քրիստոնեության ամենակարևոր արժեքներից մեկը հենց սա է, որ տալն է ամենակարևորը, երբ որ մարդը պատրաստ է բաշխելու, պատրաստ է տալու, այս դեպքում մարդը միայն ու միայն հարստանում է։ Հետևաբար գուցե շատ մակերեսային պատկերացումները այսօր ավետարանական ճշմարտությունների շատ մարդկանց մոտ կարող են տիրապետող լինել հենց այս իմաստով, որ արտաքինից, երբ որ մենք կարդում ենք Աստվածաշունչը, հետևում ենք Քրիստոսի պատվիրաներին ու պատգամներին և փորձում դատողություններ անել, մակերեսային մակարդակի վրա գուցե հենց այդ տպավորությունը, մենք ապրում ենք առաքինի կյանքով, Աստծո կամքի համաձայն փորձում ենք ապրել, որպեսզի Աստված մեզ վարձատրի։ Աստված երբեք որևէ մեկից ոչինչ չի խոստացել։ Աստված կոնկրետ օրինակ է մեզ ցույց տվել մեր կյանքը ապրելու, ոչ թե նստել, իմաստ փնտրել, նպատակ գտնել, որպեսզի մենք կարողանանք ինչ որ բանի հասնենք եւ ինչ որ կերպ մեզ ստիպենք, որպեսզի ինչ որ գործողություններ կատարենք մեր կյանքում, այլ մեր կյանքի պրոցեսի մեջ բացահայտել այն արժեքները, որոնք որ մեզ կօգնեն առաքելության մեջ, ծառայության մեջ, աշխատանքի մեջ ավելի ամուր ու հաստատուն լինել և ստեղծագործ կյանքով ապրել։ Հետևաբար իրական քրիստոնեական արժեքը այն է, որ մենք երբևէ Աստծուն լավություն չենք անում, երբ որ որևէ բարի գործ ենք կատարում կամ որևէ պատվիրան ենք կատարում, և վերջին հաշվով մենք օրենքներ չենք կատարում, մենք ապրում ենք Աստվածային սիրո և ողորմության լույսի ներքո, և այդ սերն ու ողորմությունը Աստծո, մանավանդ որ Աստված իր սերն ու ողորմություն տալիս է առատապես, Աստված մեզ հետ չի սակարկում, և մենք էլ իրավունք չունենք Աստծո հետ սակարկելու, Աստված տալիս է այն, ինչ որ ունի ամբողջապես, և դրա լավագույն օրինակը Քրիստոսի կյանքն է և Քրիստոսի զոհաբերությունն է։ Աստված չորոշեց, թե մարդկանցից ով է արժանի կամ ով է անարժան, որպիսի ինքը մեզ համար զոհաբերվի, թե ոչ, Աստված պարզապես բոլորիս համար իր կյանքը տվեց և տվեց ավելիով, տվեց այն ամենը, ինչ որ ուներ։ Սրանից ավելի մեծ արժեք քրիստոնեական կյանքի համար գոյություն չունի։ Եվ մենք այս իրողության առաջ կանգնած պիտի փորձենք վերաարժևորել մեր կյանքը և մտածել, արդյոք այն, ինչ որ ես անում եմ, բոլոր այն բարի լավ գործերը, որ ես կյանքում անում եմ, արդյոք մեծ բան է, որ դա այդ ամենը անում եմ, համեմատաբար այն կյանքի, Աստծո կյանքի հետ, որը Աստված մեզ պարգևեց իր զոհաբերությամբ։ Հետևաբար, ինչ էլ որ մենք անենք, մենք չենք կարող ասել, որ արժանի ենք փրկության, բայց Աստված, մենք հույս ունենք, մենք հավատում ենք, որ Աստված իր սիրով, իր ողորմությամբ մեզ կարժանացնի փրկության, պարզապես, եթե փրկության ճանապարհին մենք ամուր ու հաստատուն լինենք, պարզապես, եթե մենք մինչև վերջ պայքարենք, ոչինչ, որ այդ պայքարի ընթացքում հնարավոր է, որ մենք սայթաքենք, հնարավոր է, որ մենք շեղվենք, բայց շատ կարևոր է, որ մենք մինչև վերջ մեր կյանքը, մեր անձը դնենք այդ պայքարի մեջ։ Գուցե շատ բաներ այնպես չի ստացվի, ինչպես որ Աստծո կամքն է կամ ինչպես որ քրիստոնեական ճշմարտություններն են մեզ սովորեցնում, բայց գոնե պայքարը, փորձը հասնելու փրկության, հասնելու Աստծո ողորմությանն ու սիրո, որովհետև իրական գործնական մակարդակի վրա մենք պիտի կարողանանք Աստծո սերն ու ողորմությունը իրականում արժևորել, ոչ թե նստել պարզապես խոսել, թե ինչքան մեծ է Աստծո սերը, ինչքան մեծ է Աստծո ողորմությունը, միայն խոսելով և այս մասին ճառելով չէ, այլ իրական գործով և գործնական կյանքում այս արժեքները մեր կյանքում ամրագրելն է և այդ արժեքների նկատմամբ մեր հույսը ամուր ու հաստատուն պահելն է։
Որովհետև քրիստոնեության ամենակարևոր պայմաններից մեկը սա է. Արա եւ երբեւե մի սպասիր, որ քեզ կգովեն։ Ինչպես որ առաքյալն է մեզ սովորեցնում, ինչ որ բան եթե կանես, ինչ որ բարի գործ պիտի անես, քո առաքելությունը եթե պիտի իրականացնես, վերջում ասա անպիտան ծառաներ ենք, ինչ որ արեցի, արեցի, ինչ որ պարտավոր էի արեցի, եւ մեր հույսը Աստծո առատ ողորմությունն է, Աստծո առատ սերն է։ Եվ եթե մենք պիտի որոշենք մեր բարի առաքինի գործերի համար ինչ վարձ ենք ստանալու, մեր ակնկալիքները վստահաբար չեն արդարացվի, որովհետև մեր միտքը, մեր պատկերացումները չեն կարող բավարարել, որպիսի ամփոփեն եւ ընդգրկեն իրական այն պարգևը, իրական այն շնորը, սերը, Աստծո մեծությունը, որ երբևէ մենք կարող ենք մեր կյանքում ունենալ եւ ակնկալել։ Եկեք մենք չորոշենք, թե ինչ է լինելու մեր վարձը, սա թողենք Աստծո կամքին, եւ Աստված էլ մեզ նույն բանն է սովորեցում. Դու արա այն, ինչ որ կարող ես, արա քո ուժերի բոլոր հնարավորն ու անհնարինը, մնացածը թե ինչ կստանաք, ինչ կլինի ձեզ այդ ամենի արդյունքում, թողենք Աստծո կամքին։